Եթե դեորտներ ջան, ես միանգամից կսկսեմ ուղիղ եթերը, վաղուց էի ձեզ խոստացել, հետո դուք արդեն կհավաքվեք, կսկսեք ուղղել ձեր հարցերը։ Քանի որ ես ուրեմն նախապես ասել էի, որ ուղիղ եթեր են կունենալու եւ ասել էի, որ կարող եք հարց գրել հոլովակներից մեկի տակ կամ առհասարակ հոլովակների տակ գրված հարցերին եմ անդրադառնալու եւ ընդհանրապես այսօր մի քանի ուրիշ հարցերով եմ որոշել ներկայանալ։ Պաստորեն, նորից եմ ձեզ ողջունում, սիրելի հետևորդներ, ես արդեն ողջունել էի, խոսում էի, բայց պաստորեն ուղի եթերը դեռևս միացված չէր, ինչպես որ ես հասկացա։ Ուրեմն, նախապես ձեզ ասել էի, որ ուղիղ եթեր եմ ունենալու եւ ասել էի, որ հոլովակներից մեկի տակ ուղեք ձեր հարցերը եւ ընդհանրապես առհասարակ հիմա ես նաեւ կանադառնամ մնացած այլ հոլովակների տակ գրված հարցերին մեծ սիրով։ Քանի որ երբեմն ստացվում է այնպես, որ այնպիսի ծավալուն հարցեր եք ուղում, որ նմանատիպ հարցերի պատասխանը իրենից ենթադրում է նաեւ ծավալուն պատասխան։ Այսինքն չեմ կարող ես միանգամից ասել այո կամ ոչ կամ ինչ որ երկու բառով ներկայացնել ձեր հարցի պատասխանը։ Այդ իսկ պատճառով շատ ավելի ճիշտ կլինի, որպեսզի ես այսպես փորձեմ պատասխանել ձեր հարցերին նախ առաջինը եւ ներողություն կսպասեմ, որ այստեղ եւս դուք գրեք հիմա հարցեր մատնահարդարման վերաբերյալ, որը մենք միասին քննարկելու ենք հիմա։ Բայց նաեւ կուզենամ մի քանի հարց շեշտել, մի քանի միտք ունեմ եւ վերջերս շատ եմ մտածել եւ անպայման կցանկանամ ձեզ հետ եւս սկիզվել եւ խորհրդի կարգով եւ մի փոքր էլ կարծես զայրացած եմ ինչու ոչ, հիմա կմտածեք ինչու, բայց հիմա որ արդեն սկսեմ բացատրել խոսքն ինչի մասին է, դուք էլ ինքներդ կհասկանաք։ Այսպես ես արդեն կսկսեմ իմ բացատրությունները, հարցերի պատասխանները, ինչեւ որ նաեւ հետեւորդները կշատանան, դիտորդները։ Եթե առաջի անգամ եք միացել, ուրեմն ասեմ, որ միացել եք Նունենել Մաստեր ալիքին, առաջին հայալեզու մատնահարդարման YouTube-յան ալիքն է, որը ունի նաև եւ ուսուցման շատ մեծ հարթակ ու ամենամեծ հարթակը on-line դասընթացների եւ ամենամեծ պահանջարկ ունեցողը, ասեմ։ Եվ այսպես գնացինք առաջ։ Սիրելիներս, դասընթացների համար գրում ենք դասընթացների էջերին, Նունեն Nail Master էջերին, Facebook-ում եւ Instagram-ում։ Վաճառքի իրերի համար գրում ենք Nunel Brand էջերին, Facebook-ում եւ Instagram-ում եւ խնդրում եմ, համբերատար ենք սպասում, մինչեւ որ ձեզ կպատասխանեն ես կամ մեր աշխատակիցներից։ Որովհետև դուք գրում եք, շատերը գրում են եւ այնքան հարցականներ են դնում, այնքան հարցեր են ուղում, ինչու՞ չեք պատասխանում եւ այլն։ Սիրելիներս, օրվա մեջ մեզ հարյուրավոր նամակներ են գալիս եւ մենք հերթականությամբ բոլորին սիրով պատասխանում ենք պարտադիր։ Մի փոքր համբերատարություն ենք խնդրում, որպեսզի դրսևորեք։ Սա առաջինը։ Հաջորդը։ Ցանկացած ասպարեզում կլինի մատնահարդարման ասպարեզ, թե այլ ինչ-որ ասպարեզ, ինտերնետում հիմա շատ տարածված է թյուր եւ սխալ ինֆորմացիաներ։ Վերջերս Facebook-ում հանդիպեցի ոդքերի շրջանում գելլակեր արվել, թե ինչ-որ աշխատանքեր արվել ու բոլոր մատիկների վրա փուչիկներ էին ու շատ տեղերով տարածվել էր տվյալ, ուրեմն գրառումը, ֆոտոն եւ գրառումը, եւ գրված էր, որ առաջացել է լամպի այրվածքից։ Հարգելիներս, նախ նմանատիպ խնդիրների ժամանակ մենք մատնահարդար ենք, էսթետներ ենք, այլ ոչ թե պաթոլոգ ենք կամ բժիշկ ենք, որպեսզի նմանատիպ խնդիրներին նախ եւ առաջ որակավորում տանք եւ երկրորդ բուժում տանք եւ երրորդ ուրիշին էլ ուղություն տանք։ Ուրեմն կոնկրետ չգիտեմ գործը ով էր արել, կոնկրետ չգիտեմ նյութը ով էր տեղադրել, որովհետեւ այնքան շատ տեղերով էր տարածված, այնքան շատ, որ կարծես չէիրել հասկանում, թե ով է տեղադրել կամ ով է արել այդպիսի գործ։ Եվ այսպես
հետևորդներ, շարունակենք ուրեմն մեր թեման, որտեղ կանգ առավ։ Հա, որ այդ նյութը չգիտեմ ով էր տարածել, ով էր արել նմանատիպ աշխատանք, ոտի մատների շրջանում առկա էր ահավոր թարախոտված բզուկներ, փուչիկներ, ներողություն, հարգելիներս, պարզից էլ պարզ երևում է, որ դա նյութերից ալերգիա է, այլ ոչ թե այրվածքի լամպից։ Երբեք լամպից մաշկը չի կարող նմանատիպ այրվածք ստանալ։ Դրանք LED լամպեր են եւ իրենց զորությունը այնքան թույլ է։ Եվ սովորական LED լամպերից նմանատիպ այրվածք չի կարող լինել։ Հերիք չի, ինֆորմացիան թյուր է, սխալ է, եւ այնպես տարածում է գտել ինտերնետով, որ հիմա սկսնակ եւ հին եւ պրոֆեսիոնալ եւ բոլոր մասնագետների շրջանում մի իրարանցում է սկսել։ Սիրելի հետևորդներ, ձեզ պետք է խնդրեմ, որ եթե ինչ-որ նյութ եք տեսնում կամ ինչ-որ մի բան եք ուզում տարածել, խնդրում եմ, եթե վստահ չեք, որ այդ ամենը ճիշտ է, մի տարածեք, հատկապես սկսնակներին էլ ջուր ինֆորմացիայով մի, ոնց ասեմ, վախացրեք կամ մարդիկ այդ ամենը ինչ-որ տեսել են, ես անձամբ կարդացի, ինձ թույլ չտվեցի տակը գրել ինչ որ բան, որովհետև էլի եմ գրկնում։ Չգիտեմ աշխատանքը ով էր արել եւ ով էր առհասարակ տարածել այդ նյութը, որովհետև մի քանի էջերում եմ տեսել։ Եվ սխալ էլ կլինել, որպեսզի մի քանի էջերում ես գրեի, որ ենթադրենք բոլորին չէի կարող մտնել ու կռիվանել կոպիտ ասած կամ գրեի, որ մի տարածեք նմանատիպ ինֆորմացիա։ Այսինքն, երբ որ դուք չեք հասկանում, տվյալ նյութերի տարածողների մասին է խոսքը, չեք հասկանում այդեղ ինչ է տեղի ունեցել, ինչու եք դուք առանց իմանալու տարածում եւ գրում եք, որ լամպից այրվածք, լամպից այրվածք չի կարող լինել այդ աստիճանի։ Դա սովորական ալերգիա է նյութերից։ Եվ ալերգիա նյութերից կարող է առաջանալ, որ ասում եմ, այդ չի նշանակում, որ պարտադիր պատենտ նյութ պետք է լինի։ Մարդկա իր օրգանիզմը ալերգիկ է ցանկացած նյութից, անգամ ամենաթանկարժեք եւ պրոֆեսիոնալ նյութերից իր մոտ կարող է լինել ալերգիա։ Սովորական արևի տակ դուրս գալուց կարող է լինել ալերգիա։ Ծառի կողքով անցնելուց մարդկա ջրից ունի ալերգիա։ Եթե կզարմանաք, ասեմ իմացեք, որ հենց ջրից էլ մարդիկ ունենում են ալերգիա։ Առանց իմանալու, առանց հստակ տեղեկություն իմանալու չի կարելի տարածել նման ինֆորմացիաներ եւ նաեւ չի կարելի հավատալ նմանատիպ ինֆորմացիաներին, սիրելի հետեւորդներ ջան։ Դա միայն ձեր վնասն է։ Դուք դրանով ոչ ոք օգուտ չեք տալիս։ Սա երկրորդն էր փաստորեն, առաջինը քննարկեցինք մեր վաճառքի էջերի եւ դասընթացների էջերի հետ կապված։ Ուրեմն, ձեր գրած հարցերն եմ հերթով ընթերցելու, վիդեոների տակ, վիդեոյի տակ խնդրել էի, որպեսի հարցեր ուղղեիք, ես ընթերցելու եմ եւ պատասխանելու եմ ձեր բոլորի հարցերին շատ մեծ սիրով։ Եվ ընդհանրապես եմ խնդրում, ոչ միայն մատնահարդարման վերաբերյալ, այլ եթե ինչ-որ միտեղ թյուր ինֆորմացիա եք տեսնում, մի տարածեք։ Կամ թեկուզ չեք էլ հասկանում, չգիտեք այդ ինֆորմացիան ճիշտ է թե ոչ, մի տարածեք, սիրելիներս, դուք դրանով վնասում եք, բոլորին եք վնասում։ Իմացողին էլ, չիմացողին էլ վնասում եք փաստորեն։ Այսպես։ Գնում ենք առաջ։ Հիշում եմ, որ էլի բան ունեի ասելու։ Էլի ինչ-որ մի բանի համար էլի զայրացած եկել է ուղիղ եթեր, բայց ես պահին մոռացա։ Խնդիր չէ, լավ, որ հիշեցի, անպայման կասեմ։ Շատ բարի, եկեք հենց հիմիկվա ուղիղ եթերի տակի գրված մեկնաբանությունները ես ընթերցեմ, եթե հարցեր կան, սիրելի հետևորդներ, ովքեր որ դիտում են ու հարցեր ունեն մատնահարդարման վերաբերյալ, սիրով սպասում եմ, կարող եք գրել։ Եվ գնացինք առաջ։ Աննա Գաբրելյանը գրում է. Բարև ձեզ Նունե ջան, կասեք կերամիկական ֆրիզայով աշխատելիս ինչու է այրոցի զգացողություն առաջանում։ Աննա ջան, շատ մանրամասն հոլովակ ունեմ հենց այդ հարցի վերաբերյալ։ Այսինքն հենց այդ թեմայի շուրջ, քանի որ հարցը շատ-շատ է դրվում, նկարահանել եմ հոլովակ, բացատրում եմ ինչից կարող է լինել։ Այսինքն հիմա տեսեք, կրկին ձեր տված հարցը իրենից ծավալուն պատասխան է ենթադրում։ Եթե ծավալուն պատասխան չի ենթադրել, ես ձեզ մեկ բառով կասեի, կանցնեի առաջ, բայց ես հենց հատուկ այդ թեմայի համար պատրաստել եմ շատ երկար եւ ծավալուն հոլովակ, որը եթե դուք դիտեք, կտեսնեք, որ իսկապես ձեր ամբողջ հարցի պատասխանը կստանաք։ Այսինքն ձեր տված հարցը շատ պատասխաններ կարող է ունենալ։ Առաջինը,
Միգուցե forward-ի փոխարեն reverse-ով եք հեռացնում։ Միգուցե դուք աչլիկ եք, ցախլիկ եք, դա նույնպես նշանակություն ունի։ Միգուցե հաճախորդի յոգնի վրայի նյութի քանակությունը եւ ձեր ընտրած կերամիկական գլխիկը իրար չի համապատասխանում։ Միգուցե մաշվել է գլխիկը, միգուցե դուք ուժեղ եք սեղմում յեղոնգին։ Միգուցե ներողություն, բոռ ապարատի հզորությունը ցածրի վրա եք դրել, չի հանում ու դուք ստիպված սեղմում եք յեղոնգի վրա։ Այսինքն հսկայական ինֆորմացիա է պարունակում, պատասխան է պարունակում ձեր տված հարցը, Աննա ջան։ Սիրով կխնդրեմ նայեք այդ հոլովակը ու հաստատ ձեր հարցերի պատասխանները կգտնեք։ Գնացինք առաջ։ Ալա Մարկարյանը գրում է. Բարև ձեզ, Նունե ջան, կասեք, եթե կուտիկուլայից վերև ներք է քսվում, ինչպես հեռացնել։ Եթե կուտիկուլայից վերև քսվում է նյութ, նախ միշտ բոլոր սկսնակներին, ուսանողներին, բոլորին խորհուրդ եմ տալիս, սիրելիներս, այդ Instagram-յան եղունգների հետևից մի գնացեք։ Instagram-ում, Facebook-ում եւ առհասարակ այդպիսի գովազդային տեղերում միայն տեղադրվում են այն եղունգները, որոնք որ իդեալական են ստացվում։ Այսինքն, եւ մատնարդարի մոտ այցելում է արդեն իսկ բնականից իդեալական կուտիկուլա եւ իդեալական եղունգներ ունեցող հաճախորդներ։ Կամ նմանատիպ գործերը անում են առհասարակ շատ արդեն պրոֆեսիոնալ տարիների մասնակիցները։ Կուտիկուլայից վերև քսվելու է այնքան ժամանակ, մինչեւ որ դուք չկարողանաք ձեր ձեռքը տիրապետել։ Առաջինը, եթե դուք սկսնակ եք նոր եք սովորում, ձեզ ամենևին հարկավոր չէ, որ դուք մինչև վերջ գնաք ձեր ասած ներքով, ներք չէ, գելլակ է, գելլակով մինչև վերջ գնաք դեպի կուտիկուլա։ Ընդհանրապես ես հարկավոր չէ։ Դուք կարող եք սկզբից նախ եւ առաջ սկսել կոկիկ մաքուր աշխատանք անել, իսկ այդ նրբությունները քիչ-քիչ ձերքի հետ գալու են։ Դուք փորձում եք գնալ դեպի կուտիկուլա, որպեսզի խորքից ստացվի, արդյունքում կպնում եք։ Բայց դեռ հարց է, արդյոք կուտիկուլան ճիշտ մաքրված է, որովհետև որ հատվածում մի թեթև կուտիկուլայից թեփուկ մնացած իղա, բոլոր նյութերը ծորում են այդ կողմ։ Սա առաջինը։ Հաջորդը, միգուցե ձեզ մոտ սրվակի միջի վրցինով չի ստացվում այդպես խորը գնալ։ Սկսնակ եք, փորձում եք առաջ գնալ, կպնում եք այս ու այն կողմ, բայց ամեն դեպքում շատ կարևոր փաստ է, եթե անգամ պարամամբ կպել եք ինչ-որ մի հատվածում, նախապես նարնջի փայտիկի օգնությամբ, փայտյա փուշերներ ունենք, չէ՞, կամ դրա օգնությամբ եք սրբում, նախապես դնում ենք լամպ, կամ ունենում ենք թեյք եզրուցող վրցին, թրջում ենք բժշկական սպիրտով, այդ հատվածում շատ նուր սրբում ենք, նոր ենք գնում առաջ աշխատանքը, նոր տանում ենք առաջ։ Բայց ամենակարևորն է սկզբից մենք աշխատենք, որքան հնարավոր է կոկիկ եւ մաքուր, հետո նոր այդ մանր հմտությունները ձեզ մոտ կգան։ Պարտադիր չէ հենց սկզբից գնալ խորը կուտիկուլայի տակ, երբ որ դուք հատկապես ինքնուս եք։ Իսկ մեր դասերի ժամանակ, հենց առաջի պրակտիկայի ժամանակ, ուսանողը սովորում է ինչպես խորը տանել գելակը եւ հենց առաջի պրակտիկայից էլ շատ լավ ստացվում է։ Այսինքն ձեզ նաև ուղորթող է հարկավոր։ Դուք միայնակ, այսպես ասեմ, միշտ ուսանողներին ասում եմ, երբ որ ինքնուս ես լինում, որովհետև սկզբում հատկապես ես մասնակիտությանից բոլորը սկզբում լինում ենք ինքնուս, ինչ որ ճիշտն է, դա էլ ճիշտն է։ Ինչ որ մեկը չկա կողքից, որ քեզ ասի, այսինչ բանը սխալ ես անում հենց աշխատանքի պահին։ Ոչ, ինքնուս մարդը անընդհատ նույն սխալը կրկնում է եւ ինքը անգիտակցաբար է այդ սխալը կրկնում։ Այսինքն, ինչ որ մեկը հարկավոր է, որ կողքից ուղություն տա, եւ հիմնականում սովորողների մոտ ավելի հեշտ, ավելի արագ կստացվի այդ ամենին հասնելը, քան ինքնուսների մոտ։ Գնացինք առաջ։ Ալա Մարկարյանը, չգիտես ինչու ջնջում է իր գրածը, մենք շատ ծավալում հարցին պատասխանել ենք, Ալա ջան, կարիք չկա գրածները ջնջելու, եթե ինչ որ մեկը գրելու է եւ ջնջելու, իր հարցերին այլևս չենք պատասխանում։ Գնացինք առաջ։ Մելին Գրիգորյանը սրտիկներ է դրել, հավանաբար հասկանում եմ, որ մեր ուսանողուհին է Ֆրանսիայից։ Մելինե ջան, եթե ճիշտ եմ հասկացել, ողջունում եմ քեզ։ Անի Հակոբյանը բարևում է, ես նույնպես, Սուսիկ Պողոսյան, բարև ձեզ, կասեք, պրայմերից կարող է ալերգիա առաջանալ։ Սուսիկ Պողոսյան ջան, շնորհակալություն հարցի համար, շատ լավ հարց եք տվել, կրկին ծավալուն պատասխան ունի։ Պրայմերի վերաբերյալ էջում տեղադրված է մոտ 30 րոպեանոց, եթե ոչ ավելի, հոլովակ,
որ շատ մանրամասն բացատրվում է, թե առհասարակ ինչ է պրայմերը իրենից ներկայացնում։ Եվ այո, շատ դեպքերում հենց ալերգիայի պատճառ լինում է պրայմերը։ Ամենաառաջին պատճառներից մեկը կարող է լինել պրայմերը։ Պրայմերը ինքն իր մեջ թթուներ է պարունակում, հատկապես մետակրիլային թթուներ է պարունակում, որը օրգանիզմում կարող է առաջացնել ալերգիկ ռեակցիա։ Եթե հաճախորդը ալերգիկ է, խստիվ արգելվում է պրայմեր։ Ասեմ, որ բազաների մեջ նույնպես առկա է մետակրիլային թթու, որը բավական է, որպեսզի եղունգի վրա բորբոսային պրոցեսներ, սնկային պրոցեսներ չառաջանան, եւ ուրեմն շատ լավ բազան ամրանա եղունգի վրա, եթե դուք նորմալ լավ նյութեր եք օգտագործում, ոչ պատենտ նյութեր եք օգտագործում։ Իսկ ինչ որ վերաբերվում է սնկային առաջանալ չառաջանալուն, շատ մարդիկ ասում են պրայմերն անում, որ սնկային չառաջանա։ Հարգելիներս, անգամ եթե դուք անում եք պրայմեր եւ ածկում եք բազայով, եւ հետո այդ բազան ացտոլոիկա է տալիս, շերտազատում է տալիս, եւ հաճախորդը օրեր շարունակ այդ եղունգով, այդ բացված եղունգով ման է գալիս, ուրեմն այդտեղ կարող է հավաքվել ջուր, փոշի, ներողություն, օրվա մեջ մի քանի անգամ այդ մարդը տարբեր գործողություններ է անում, տարբեր բաների հետ գործ ունի, եւ կապ չունի դուք այդտեղ մի ամիս առաջ պրայմեր կսել էիք, թե ոչ, այդ պրայմերը ցնդում է, ինքը ցնդելու հատկություն ունի։ Այսինքն այդ հատվածում միևնույն է, եթե սնկային է առաջանալու, կառաջանա։ Ձեր նախապես սկսած պրայմերը ձեզ ոչինչով չի օգնում, այլ հակառակը վնասում է։ Պրայմերի մասին շատ մեծ հոլովակ ունենք սիրելիներս։ Այսպես Աննա Գաբրիելյանը գրում է շնորհակալություն եւ գրում է, որ կգտնի, կդիտի հոլովակը։ Այո, Աննա ջան, դիտեք, տեսեք ինչ մանրամասն բացատրված է։ Բարև ձեզ, Աննա ջան, հղիության ասում կարելի է կրել շիլակ։ Պայմանավորվում ենք, որ գելակ ենք ասում, եւ այո, աղջիկներ ջան, եթե ձեր բժիշկը ձեզ չի արգելել եւ ձեր մասնագետն էլ խղճին մոտիկ նյութերով է աշխատում, ինչու եմ ասում խղճին մոտիկ, որովհետեւ դուք կարող եք գնել էժանագին բազա, ինքը շատ լավ մնա եղունգի վրա, բայց դրան հակառակ իր մեջ շատ տոքսիկ նյութեր պարունակի։ Տոքսիկ նյութերը դրանք կյանքից թույն են ներկայացնում։ Այսինքն, դեռ նյութի լավ մնանը չի նշանակում, որ ինքը լավ նյութ է։ Ընդհակառակը, եթե մանավանդ էժանագին է, ուրեմն իր մեջ տոքսիկ նյութեր շատ է պարունակում։ Գնացինք առաջ։ Հղիության ընթացքում կարելի է, անձամբ ես արել եմ, ինչ որ մի խնդիրներ չեմ տեսել, ունեցել եմ հաճախորդներ, մոդելներ, որ հղիության ընթացքում արել ենք աշխատել, ոչ մի խնդիր չի եղել։ Գնացինք։ Ալվարդն է հարցնում. Նունե ջան, բարև, դու միայն մատնահարդար չես, դու լավ հոգեբան ես, քեզ շատ եմ սիրում, ոչ ոք քեզպես չի կարող բացատրել։ Եթե դուք ինձ այսպեսի բան եք գրել, նշանակում է հնարավոր է, որ նաև նախկին ուսանողներից եք, որովհետև մեր նախ բոլոր ուսանողները գիտեն, որ առհասարակ մեր դասընթացների մեջ մտնում է նաև հաճախորդի հետ աշխատելու հոգեբանություն թեման, եւ ընդհանրապես ես անձամբ, այո, իմ մեջ կա հոգեբանական, որպեսզի կարողանամ ես մարդու հետ զրուցելուց, ուրեմն այդ ջիղը ինձ մոտ իծնե է զարգացած, կարելի է ասել։ Անվարդ ջան, միգուցե դուք մեր նախկին ուսանողներից եք, մի հատ ասեք, ես իմանամ։ Գնացինք առաջ։ Արմինե Խաչատրյանը պաչիկներ է դնում, մենք էլ ենք պաչիկ անում։ Անվարդը գրել է, հայ իդե, բարդիկից եմ, մատնահարդար եմ, ձեզանից շատ բան եմ սովորել։ Շատ ուրախ եմ, Անվարդ ջան, գիտեմ, որ շատ շատերն են սովորում, շատ շնորհակալ են, ես էլ ձեզանից եմ շատ շնորհակալ, աղջիկներ ջան, որովհետև առանց լավ հետևորդների լավ ալիք եւ լավ ընդհանրապես բլոգ չի կարող լինել։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Նայնե Մահինյանը հարցնում է. ի՞նչ խորհուրդ կտաք սկսնակներին։ Ինչ որ մի հարցի վերաբերյալ, թե առհասարակ, Նայնե ջան, ներողություն։ Եթե առհասարակ է ձեզ հետաքրքրում ինչ որ մի խորհուրդ, սկսնակներ ջան, սկզբում հիմնվեք որակի եւ աշխատանքի մաքրության վրա, հետո արագության։ Որովհետեւ գիտեմ, որ սկսնակները հիմնականում փորձում են արագ աշխատելուն անցնեն, բայց արդյունքում ընդհակառակը տուժում է որակը։ Շատ ավելի լավ կլինի, որպեսզի սկսնակները կենտրոնանան որակի վրա, հետո նոր արագությունը պրակտիկայի արդյունքում ինքնուրույն գալու է, ես այդ ամեն անգամ ուսանողներին եմ ասում։ Ինչպես նաեւ սկսնակներին խորհուրդ կտամ, որ
Անձամբ ես շատ լավ եմ հասկանում։ Ես էլ դե բոլորս էլ ինչ որ մի ժամանակ սկսնակ ենք եղել, չէ՞ որ ինչ որ աստիճանի հետո հասել ենք։ Քանի որ ես էլ ընդհանրապես նկարիչ եմ, շատ լավ նկարում եմ, ես էլ այդ ժամանակ հենում էի դիզայնների վրա։ Բայց շատ ավելի ճիշտ կլինի, եթե սկզբում ենք որակի եւ արտաքին կարևոր դետալների վրա կենտրոնանանք, հետո նոր դիզայնի։ Այդ սկսնակ ժամանակ դու այդ ամենը չես գիտակցում, ասում ես՝ մի սիրուն բան անեմ, բայց ընդհակառակը կարծես այդ ձեր արածը դգեղացնում է ձեր արած աշխատանքը, հակառակը։ Գնացինք առաջ։ Սուսիկ Պողոսյան, շնորհակալ եմ շատ Նունե ջան, ես երբ օգտագործում եմ պրայմեր, ինձ մոտ ալերգիա է առաջանում, երբ չեմ օգտագործում, չի լինում։ Սուսիկ ջան, եւ առհասարակ սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես պրայմեր կարող եք չօգտագործել։ Նորից եմ կրկնում, պրայմերի մեջ գտնվող թթուները առկա են բազաների մեջ։ Ոչ մի խնդիր չի առաջանալու, մի վախեցեք, չի պոկվելու եղունգի վրայից, սնկային երևույթներ չեն առաջանալու, ոչ մի խնդիր չկա, բժշկական 96%-անոց սպիրտով եղունգը սրբեք, նախապատրաստեք, բազայով աշխատեք եւ ալերգիաներից հեռու կմնաք, եւ այդ նույն մետաքրիլային թթուն բազայի մեջ կա եւ կտեսնեք, որ իդեալական աշխատանք է լինելու։ Եթե դուք դիտում եք իմ հոլովակները, 300-ից անց են իմ հոլովակները, ու ոչ միտեղ պրայմեր չկա, շատ քիչ հատուկ են տեղերում տեսած կլինեք։ Մեր սրտիկներ են դնում, բարևներ են դնում, ողջունում եմ բոլորիդ։ Տաթևիկ Բաբաջանյան, բարև իմ շատ սիրելի Նունե ջան։ Տաթև ջան, արդեն որ քո անուն ազգանուն տեսնում եմ, ես անկախին զուրախանում եմ։ Ուրեմն Տաթևիկ Բաբաջանյանը, սիրելի հետևորդներ, իմ ալիքի երևի բացված առաջին օրվանից մինչև այսօր բոլոր հոլովակների տակ առաջին գրող, առաջին լայքող, պլյուս իմ ռուսական ալիքին նույնպես միացել է, հետևում է։ Տաթև ջան, այնքան շատ, այնքան շնորհակալ եմ ձեզ, չեք պատկերացնի։ Ընդհանրապես բոլորիցդ եմ շատ շնորհակալ։ Ես արդեն շեշտել էի, չեմ զլանա, կրկին կշեշտեմ, առանց լավ հետևորդների եւ պարտաճանաչ հետևորդների լավ ալիք չի կարող լինել, լավ բլոգ չի կարող լինել։ Չէ՞ որ ձեր այդ ամենը ինձ ոգեշնչում է, որպեսզի ես կարողանամ աշխատել ձեզ համար, ստեղծագործել։ Նաև ինձ համար, լավ։ Անի Արությունյանը ասում է. Բարև ձեզ, ես սկսնակ եմ, սովորում եմ, գնալու եմ Եվրոպա։ Ինչ կասեք, եվրոպացիները ավելի կմահաճ են մատնահարդարման հարցում։ Ուհ։ Այսպես ասեմ, Անի ջան, չես կարող ինչ-որ մի ազգի հանդե ցանկացած երկիր ուրել, որ գնաք, ասեք, այստեղ կմահաճ են, այստեղ ոչ։ Ուրեմն ինչքան մարդ, այնքան էլ բնավորություն։ Մեկը կմահաճ է լինելու, մեկը ոչ։ Նույնը Հայաստանում, մենք ունենք շատ հաճախորդներ, որ մեկը ասում են՝ «Ունե ջան, եկել եմ, ինչ ուզում ես արա», մյուսն էլ գալիս է՝ «Բայ, առաջին շերտ անելու եք, երկրորդ շերտ անելու եք, բայց խի՞ս են ցղա, բայց ո՞նց ցղա»։ Այսինքն ամեն տեղը նմանատիպ մարդիկ ձեզ հանդիպելու են, այնպես որ։ Լուսինե Գևորքյան, աղջիկն ջան, ինձ ինչի են Նելի ասում, իմ անունը Նունե է, Նելի ջան, քո գելային ծիպսաները կարելի է կպցնել բազայով, ձեր ծիպսաներից ոնց կարող ենք գնել։ Մեր գելային ծիպսաները, այո, բնականաբար ամրանում են բազաների օգնությամբ, վիդեոների մեջ արդեն քանի հատ վիդեո ունեմ գելային ծիպսաների վերաբերյալ, իսկ եթե ուզում եք մեր գելային ծիպսերից ձեռք բերել, գտնում եք Instagram-ում կամ Facebook-ում Nunail Brand, հիմա ես ներքև գրեմ։ Իմ մեսեջով է, հա չէ, հենց իմ մեջով է, Nunail Brand, խնդրեմ, գրեցի։ Հենց այսպես, եթե ճիշտ տարերով գրեք, ինքը կլինի։ Լուսինե Գևորքյան, իսկ մնացած գելային ծիպսաները ինչով կպցնել։ Աղջիկներ ջան, հիմնականում գելային ծիպսաները ամրանում են բազայի օգնությամբ, դրանք պլաստիկից ծիպսեր չեն, այն 20 տարի առաջվա պես, որ սոսնձով ունկներին։ Սրանք գելային ծիպսեր են, հանգիստ ցանկացած բազարով կարող եք կպցնել։ Անի Հարությունյանը հարցնում է, ինչպես անել, որ բարակ վրդինով աշխատանքը հեշտ լինի։ Ընտրեք ճկուն, նուրբ ու շատ բարակ, երկար քիթիկով վրդին ու մի փոքր աշխատեք։ Կարող եք նաև դիզայներական դասերի մասնակցել, կարող եք մի փոքր ձեռքը հարկավոր է բացել, որպեսզի ստացվի։ Այսպես ինչ որ հստակ խորհուրդ չեմ կարող տալ, որ արագ ստացվի աշխատանքը։ Նայնե Մահինյանը ասում է, որ չեմ կարողանում լավ խարտեմ, ոնց անեմ։ Ուրեմն Նայնե ջան, խարտելը կրկին իրանից շատ ծավալուն պատասխան է ենթադրում, բայց կարող եմ նաև մի ուրիշ բան ասել։ Ուրեմն
Խարդելու ժամանակ բոլոր մասնագետների սխալը կայանում է նրանում, որ աշխատանքին նայում են վերևից։ Աշխատանք անելու ժամանակ բոլոր կողմերից մենք պետք է իրեն ուսումնասիրենք, խարդելու ժամանակ կարող եք ձեռքը հանել ձեր աչքի հավասարության եւ աշխատել, որպեսզի ամբողջը ճիշտ ստացվի։ Շատ ժամանակ ու գրեթե միշտ, հատկապես սկսնակները խարդում են միայն նայելով վերևից, քսում են, ամեն ինչ անում են, բրդում, հետո որ կողմից նայում են, բոլորը իրարից տարբեր են, բոլորը ծուռ են, ավելորդություններ կա եւ այլն։ Դրա համար ցանկացած աշխատանք անելուց, խարդելու հետ կապված, անում ենք այսպես, բոլոր կողմերից պարտադիր ուսումնասիրում ենք մենք մեր աշխատանքը։ Տաթևը ասում է Բարևնունե ջան, ողջույն։ Տաթևիկ Բաբաջանյանը պատիկներ է դնում։ Աստիկ Սարգսյան, բարե ձեզ, որտեղից կարելի է ձեռք բերել ֆրեյզեր, լամպ եւ մնացած պարագաները։ Աստիկ ջան, ցանկացած մատնարդման խանութից կարող եք ձեռք բերել, բայց նաև կարող եք ձեռք բերել մեզանից։ Տեսեք, այնտեղ գրել Nunail Brand։ Եթե Facebook-ում կամ Instagram-ում գտնեք Nunail Brand, ցանկացած մատնարդման պարագա կարող եք հարցնել, ցուցակ կազմել, մեր աշխատակիցները ձեզ կօգնեն եւ շատ որակյալ մատչելի ապրանքներ կարող եք ձեռք բերել։ Հրանուշ Շահբազյան, իմ սիրելի Նունե ջան, ուրախ եմ նորից ու նորից տեսնել ձեզ, խնդրում եմ կասեք, մինդ գելը կարող եմ սովորական բազայով մի փոքր թույլատնել, նախապես շնորհակալ եմ։ Մինդ գելը ո՞րն է։ Ապինդ երևի ուզեցել եք գրեք, հա։ Չէ, խորուրդ չեմ տա, որ գելը եւ բազան իրար խառնեք։ Եթե գելը շատ պինդ է, կարող եք դնել տաք ջրի մեջ կամ ձմռանը կարող եք պարի վրա դնել, ինքը շատ լավ ջրի կանում է ու շատ հեշտ աշխատում եք։ Դրեք ուրեմն տաք ջրի մեջ, ինքը կթուլանա։ Իմ մոտ խարտելուց վաղ կա, որ լավ չի ստացվի։ Դեռ քարակուսու վրա եմ աշխատում, ինչ անեմ, որ վստահ լինեմ, որ հաստատ կստացվի։ Ու Անի ջան, այսպես խարտելու վերաբերյալ հստակ բան չեմ կարող ասել, դա արդեն աշխատանքի պահին ես պետք է տեսնեմ, որ ցանկացած մարդ տարբեր սխալ է թույլ տալիս։ Օրինակ մարդ կա, որ այսպես խորն է տանում, մարդ կա կտրում է եղունգ, այսինքն ես աշխատանքի պահին պետք է տեսնեմ, որպեսզի կարողանամ ձեզ էլ սիրով ինչ-որ մի խորհուրդ տալ, օգնել։ Ինչ տարբերություն կա կաուչուկային եւ ոչ կաուչուկային բազայի միջեւ եւ որը որ եղունգին է պետք։ Ահա։ Այս հարցի պատասխանը դուք մեր դասընթացների ընթացքում գտնեք, միայն նախասեմ, բայց կաուչուկային եւ ոչ կաուչուկային ասեմ։ Կաուչուկայինը չորանալուց հետո ունի ծալվելու հատկություն, ոչ կաուչուկայինը չորանալուց հետո շատ ամուր է, կարող եք սեղմել, մի կերպ ծալել կամ անգամ կճաքի։ Այսքանը։ Ան Շահնազարյան ասում է, ես չեմ կարողանում հարթ քսել, որով հետև նախապես նյութը հարթ չեք հանում, նախքին նյութը խարտոցով չեք հարթեցնում, բազայով հարթեցումը կամ ջրիկ բազա եք օգտագործում կամ հակառակ շատ պինդ բազա եք օգտագործում, չի ստացվում, այսինքն ամեն ինչ սկսվելու ամենան սկզբից։ Ան Շահնազարյան ջան, փորձեք ու կստացվի։ Նայնեն ասում է, դուք շատ գեղեցիկ աշխատանքներ ունեք, ես հավանում եմ, շնորհակալ եմ Նայնե ջան։ Անի Հարությունյան, այս գործում ինքնավստահ լինելը մեծ դեր ունի, կարծում եմ։ Իսկ ես կարծում եմ, որ կյանքում ինքնավստահ լինելը շատ մեծ դեր ունի։ Լուսինե Գևորգյան, Նունե ջան, կարճ եւ բնական եղունգը կարելի է քսել, ինքնահարթեցնել կաուչուկային բազայով։ Կարճ եւ բնական եղունգը, եթե շատ տկար չէ, շատ փափուկ չէ, ծալվող չէ, այո, իհարկե, ինքը շատ լավ կմնա, սա ձեր ասած աշխատանքը կկոչվի, ուրեմն գելակ, սովորական գելակ առանց որևիցե ամրացման։ Բազայով եք հարթեցնելու, ամրացնելու ու վրայից անել եք գելակ, վերջ։ Իհարկե կմնա, եթե լավ բազա եք օգտագործում եւ եթե եղունգի որակը թույլ է տալիս։ Իսկ ձեր մոտ միանգամից է լավ ստացվել, թե ժամանակի ընթացքում բացվել է ձեր ձեռքը, Անին է հարցնում։ Ահա, ուրեմն Անի ջան, այսպես ասեմ, քանի որ ես նկարիչ եմ, նորից եմ կրկնում, ինձ մոտ այն աշխատանքները, որոնք կապված են համաչափությունների, հարթ ստանալու, նկարչական ինչ-որ բաների, գունային ճիշտ գամաների համադրման եւ այլն, ինձ մոտ ցանկացած գործ հենց սկզբից միանգամից է ստացվում, բայց մատնահարդարումը նաև պահանջում է պրակտիկա, որպիսի ընթացքում դու բացահայտումներ անես, գաղտնիքներ հասկանաս,
Եվ առհասարակ ձերքդ բացվի, այսպես ասեմ, բոլորի մոտ էլ սկզբից, ինչպես ասում է ժողովուրդը, Մոսկվան միանգամից չի կառուցվել։ Այսինքն մեզ շատ աշխատանք է պետք, շատ պետք է աշխատել ու բոլորի մոտ էլ կստացվի։ Լարիսա Մացակյան, բարևներ ջան, ինչից կարող է ձերքերը քորկալ եւ վեր կառաջանալ։ Նյութերից ալերգիա կլինի։ Նունե ջան, Lime Girl բազայով եմ աշխատում, բարակ եղունգին չի պահում, 3 օրից փոխվում է, իսկ հաստ եղուներին անգամ 2 ամիս է մնում։ Կարող եք ասել, դա ինչից կլինի։ Դուք ձեր հարցի պատասխանը տվել եք։ Ուրեմն ֆիրմային ծանոթ չեմ ու առհասարակ ֆիրմաները չեմ նշում, բայց եթե դուք բարակ եղունգի վրա անում եք եւ բազան հետ դուրս է գալիս, իսկ ամուրի վրա լավ մնում է, նշանակում է, որ տվյալ եղունգը ունի ամրացման կարիք։ Այսինքն բազան արեցիք, վրայից ցանկացած ամուր նյութով արեք ամրացում։ Կլինի դա գել, պոլիգել, ակրիլի փոշի, կարող եք ամրացնել նոր գելակը շարունակել։ Եվ այս դեպքում օրենքով պիտի ձեր ասած գեղեվի պես դուր չգա։ Իսկ եթե եղունգը բարակ է, պետք է օգտագործել strong բազա։ Եթե եղունգը բարակ է, ունի ամրացման կարիք, ցանկացած նյութով, նոր ասեցի, բայց նաև ուրեմն առաջին շերտը կաուչուկային բազա արեք, որովհետև եթե վերցնում ենք մենք փափուկ եղունգը եւ վրայից միանգամից 4 նյութ ենք անում, մեր փափուկ եղունգը ժամանակի ընթացքում ջրի հետ շփվելուց եւ այլն ծալվում է, ճկվում է, իսկ նյութը ոչ, ինքը կամ ճաքելու է միանգամից, կամ փոկվելու։ Դրա համար միշտ փափուկ եղունգի վրա առաջին շերտը անում ենք կաուչուկային բազա, իսկ մեր կաուչուկային բազան չորանալուց հետո ունի ճկվելու հատկություն։ Եղունգը փափուկ է, բազան փափուկ է, իրանք իրարից շատ լավ աշխատում են, արդյունքում չեն փոկվում։ Եվ արդեն նոր սրավրայից ամրեցրեք ու այդ ժամանակ իդեալական գործ եք ունենալու, ոչ մի բան չի լինի, շատ լավ կմնա։ Ես հիմա ուրիշ հարցեր եմ գտնելու, մինչև դուք նոր հարցեր գրեք ինձ։ Նունե ջան, շատ լավ եք բացատրում եւ շատ հաճելի է ձեզ լսել։ Շնորհակալություն, ես ինչ սիրուն ճուտիկ եք ուղարկել։ Բայց ես չեմ հիշում, որ հորովակի տակ եմ ասել հարցեր գրեք։ Հա, կարծեմ ես ամառային մրգերովն էր։ Այո, մրգերովն էր։ Ինչից է առաջանում օնիխոլիզիսը, Լուսինեն է հարցնում։ Օնիխոլիզիսը կարող է տարբեր պատճառներով առաջանալ։ Նյութերից այրվածք, օրինակ, հաճախորդը ձեռքը դնում է լամպի մեջ, այրոցի զգացողություն է ունենում, ձեռքը դուրս չի բերում, համբերում է մինչև այրվի։ Այսինքն դուք զգուշացնում եք, որ հաճախորդ ջան, ձեռքը դուրս բեր, եթե այրոցի զգացողություն ես ունենում, ձեռքը դուրս բեր, որպեսզի, այսինքն եթե մի րոպե մի հատ նորից բացատրեմ։ Նյութը, որ մենք ծածկում ենք եղունգի վրա, հատկապես ամռանը, մեր նյութերը ավելի տաք են ու ջրիկ են։ Դուք դնում եք լամպ, լամպի մեջ ինքը այդ քարանալու պրոցեսը հաճախորդը զգում է։ Պարտադիր ձեռքը պետք է դուրս գա, ընդամենը 1-2 վայրկյանով հանգիստ, թափտալուց, այսպես բաներ անելու կարիք չկա, փչելու կարիք չկա, ուղղակի հանգիստ դուրս ենք վերում, սառում է, նորից դնում ենք լամպ, շարունակում է չորանալ, ոչ մի խնդիր չի առաջանա։ Առաջինը այդ դեպքում, երբ որ հաճախորդը դիմանում է, որ այրվի եղունգը, ի՞նչ է տեղի ունենում։ Եղունգի տակի միսը, եղունգի մարմինը այրվում է, խաշվում է եւ անջատվում է եղունգից։ Բայց այս պրոցեսը դուք հենց այդ պահին չեք տեսնում։ Այս պրոցեսը ինքը խաշվում է եւ օրերի ընթացքում սկսվում է անջատվել։ Հաջորդը կարող է լինել քիմիական այրվածք, օրինակ, երբ որ հաճախորդը ընդհանրապես մարդը օգտագործում է այդ շատ սուր քիմիական նյութերը գազը սպիտակացնելու եւ այլն եւ այլնի համար, առանց ձեռնոցների, մատները մեջը մցրած ինքը այրում է։ Աղջիկներ ջան, հարցերը գրելուց հետո մի ջնջեք։ Եթե ջնջելու եք, ուրեմն ընդհանրապես հարց մի գրեք։ Ահա։
Այսպես։ Եվ օնյխորիզիսը էլի պատճառներ կարող է ունենալ։ Օրգանիզմում տեղի ունեցող փոփոխություններ, հիվանդություններ, ինչ-որ դեղերի օգտագործում եւ այլն։ Աննան հարցնում է Երևանում չեք դասավանդում։ Ես Գյումրիում եմ գտնվում։ Գյումրիում ունեմ իմ անձնական ստուդիան մատնարդարման, դասավանդում եմ այստեղ եւ ամենամեծ online մատնարդարման դասերի հարթակը ունենք մենք եւ պահանջարկը։ Այնպես որ մեր online դասերից նույնպես կարող եք օգտվել, խոստանում եմ, որ նույն արդյունքն եք ստանալու։ Բարև ձեզ, կասեք ինչ համար նախատեսված պրայմերը, բազան, տոպը, գելը։ Հիմա այդքան հարցին պիտի պատասխանեմ։ Բազան ամբողջ աշխատանքի հիմքն է, տոպը ամբողջ աշխատանքը ֆիքսելու համար է, գելը լիցքանյութ է, պրայմերի մասին էլ շատ մեծ հոլովակ ունեմ։ Սուսիկ Պողոսյան, Նունե ջան, ինչից կարող է գույնը փուչիկ լինել ու պոկվել։ Ուրեմն հաստ շերտով է քսում, լամպում չի հասցնում չորանալ, կամ ձեր լամպն է թույլ։ Նունե ջան, ունեմ մի հարց, կարող եմ մի բնական եղունգներս առանց կարճացնելու ուղակի գելային ցիպսան կպցնեմ, երկարացնեմ։ Օ, գիտեք, այնքան իդեալական պիտի համապատասխանի այդ գելային ցիպսը ձեր բնական եղունգին, որ ինքը հակառակ կողմից փուչիկներ, օթային դատարտարություններ չլինի, բայց չէ, խորդ կտամ կարճացնեք նոր, հակառակ կողմից ինքը շատ տգեղ տեսք կունենա ուղակի։ Սոֆյան հարցնում է վիդեոն ցնջելու եք ոչ։ Ես ուղիղ եթերները թողնում եմ, որ բոլորը տեսնեն։ Իսկ սխալ խարտելուց հնարավոր է։ Իհարկե, եթե օնիխոլիզիսի մասին էր, չէ՞ այդ հարցը կարծեմ։ Սխալ խարտելուց նույնպես առաջանում է օնիխոլիզիս։ Խարտուցը դնում եք աճման կետին, ու այստեղ խարտում եք, ինքը պոկվում է մաշկը եղունգից։ Իհարկե կարող է առաջանալ։ Բարև Նունե ջան, հազար բարին։ Իսկ Գյումրիում որտեղ եք դասավանդում։ Այսպիսի անձնական հարցերի համար գրեք առանձին, ուրեմն Instagram-ում եւ Facebook-ում Նունեն Էլմաստեր Ջերին, մենք ձեզ հասցեն կոնկրետ կնշենք։ Սոֆիան, շնորհակալություն, Տաթևը, շնորհակալություն։ Բարև ձեզ, ես կցանկանայի տեղեկանալ, ինչպես կարող եմ որպես ձեզ հետևորդ, ինչպես կարող եմ քննություն տալ եւ սերտիֆիկատի համար։ Ահ, սերտիֆիկատի համար քննություն եք ուզում տալ, հասկացա։ Գրում եք անձնական Ջերին։ Նունե ջան, ինչու խիտ գույները լավ չի չորանում կամ էլ լավ չի նստում եղունգի վրա, որովհետև հաստ շերտով եք քսում, իսկ մեզ պետք է երկու բարակ շերտ, կամ միգուցե նաև ձեր լամպն է թույլ։ Վերցրեք լամպեր, որոնք ունենան 54 վատից բարձր հզորություն։ Այստեղ հարց եք ուղղել, գելով ամրեցումը նորից պոկվում է, հնարավոր է, որ բազայից է, կամ էլ պրայմեր չեմ քսում դրանից, ուղղակի կան աշխատանքներ, որոնց էլ պրայմեր չեմ քսում, բայց շատ երկար մնում է։ Դուք քիչ առաջ հարցեր եք ուղել, հարցերը ջնջել եք։ Ես ասացի, որ ովքեր որ հարցերը ջնջում են, իրենց հարցերին չենք պատասխանում։ Այո, ես խիստ եմ։ Սիրելի հետևորդներ ջան, մինչ դուք կրկին հարցեր կուղեք, չմոռանամ հիշեցնել մեր հիմիկվա գործող ակցիայի մասին։ Այս պահի դրությամբ մենք ունենք ակցիա, որի ժամանակ օնլայն դասերը զեղչվել է 10,000 դրամի, 8 օնլայն դասը վեբինարի տեսքով զեղչվել է 10,000 դրամ, որի համար դուք ստանում եք դասընթացը որակյալ գիտելիքով հանդերձ երաշխավորված է, սերտիֆիկատ կամ դիպլոմ, կամ սերտիֆիկատի եւ դիպլոմը միասին ըստ ուսանողի ցանկության, եւ ավելի մանրամասն տեղեկանալու համար գրում եք Նունե Nail Master Edge-ին, որպեսզի ձեզ պատասխանենք։ Իմ լամպը 120 վատ է։ Կարող է 120 վատ է, բայց շատ վաղուց վա է։ Նունե ջան, ասեք, որ բազան է լավ։ Ես երբեք ֆիրմաները չեմ նշում։ Մեր բազան է լավ, Նունե Nail բրենդի բազաները։ Այսօրվա համար այսքանը։ Եթե կրկին հարցեր կունենաք, ես սիրով կսպասեմ, ես կրկին մեծ սիրով կմտնեմ, ուրեմն ուղիղ եթեր, եւ ձեր հարցերին կպատասխանեմ։ Շատ եմ հավանում ձեր աշխատանքները, շնորհակալ եմ։
Նունե ջան, ոչ online դասերը ինչ արժեն։ Ուրեմն Edge-ում տեղադրված է մանրամասն մեր ուսումնական ծրագիրը։ Եթե չեք կարող գտնել, մեր անձնական Edge-երին գրեք, մենք ձեզ կուղարկենք։ Նունե Nail Master, գտեք Instagram-ում կամ Facebook-ում։ Մի բան հարցնեմ, իսկ ոնց էինք իմանում, նյութը օրիգինալն է, թե պատենտը։ Նայած ինչ նյութ, ինչ նյութի մասին է խոսքը, այսպես չեմ կարող ասել։ Այսպես ցերի հետևորդներ, կրկին կսպասեմ ձեր հարցերին։ Սիրով, որպեսզի նորից ուղի եթեր ունենանք, հարց ու պատասխան ունենանք, հուսով եմ ձեր շատ հարցերի պատասխաններ ստացաք։ Այսպես, շնորհակալություն, որ միացել եք մեր ուղի եթերին։ Ուղի եթերը պահպանվելու է, կարող եք հետո կրկին դիտել, եթե ինչ-որ մի հարց նորից է ձեզ հետաքրքրելու, և խնդրում եմ դասընթացների և վաճառքի էջերին մասնագիտական հարցեր, այնպիսի հարցեր, որոնք իրենցից ծավալուն պատասխան են ենթադրում, ահա, որոնք ծավալուն պատասխան են ենթադրում, խնդրում եմ չգրել, որովհետև նմանատիպ հարցերին չեմ պատասխանելու։ Տեսնում եմ նաև ձեր շնորհակալությունները, սիրելիներս, շատ ուրախ եմ, որ դուք էլ հավանում եք իմ աշխատանքները, ես էլ շնորհակալ եմ, որ դուք ինձ հետ եք։ Այսքանը, այսօրվա համար այսքան սիրելիներս, առայժմ նորից կհանդիպենք։